Հալիձոր գյուղին հարակից տարածքում սողքի ակտիվացման հետևանքով հողի զանգվածը փակել է որոտանի հունը։ Մի քանի հազար խորանարդ մետր հողի զանգվածը ձգվում է մոտ 100 մետր որոտան գետի երկարությամբ։ Սյունիքի մարզպետարանն անմիջապես քայլեր է ձեռնարկել։ Հիմա փորձում ենք հաշվենք հողի ծավալը, որը որ հոսել է սողանքի հետևանքով, և ինչ ծավալի ջուր կարա կուտակվի ներկա պահին այս սողանքից հետո։ Այսինքն հիմնական վտանգը տեղավոր ակունքը միանգամից չբացվի ու այս ջրի ծավալը միանգամից չհոսի։ Այս պահին սողքը վտանգ չի ներկայացնում Սատանի կամուրջ կոչվող տարածքում։ Արտակարգ իրավիճակների Սյունիքի մարզային կառույցը երեկվանից աշխատանք է տանում։ Ըստ մարզային փրկարարական վարչության պետ գնդապետ Բագրատ Զաքարյանի, սողքն առաջացել է ընդերքից դուրս եկող ջրերի պատճառով, սակայն վերջնական եզրակացությունը կտրվի ուսումնասիրությունից հետո։ Անզեն աչքով էլ երևում է, որ տարածքը ամբողջությամբ հողային զանգվածը խոնավ է, իսկ դա արդեն հնարավորություն է տալիս երկրորդ փլուզմանը։ Դրա համար մենք քաղաքացիներին հորդորում ենք, որ չմոտիկանան իրանց այգի հետ վտանգավոր գոտում։ Հերթապահություն է սահմանվել արտակարգ իրավիճակների նախարարության, մարզային փրկարարական վարչության և Գորիսի հրշեջ փրկարարական ջոկատի կողմից Սատանայի կամուրջ կոչվող հատվածում քաղաքացիների շարժը դեպի տաք ջրեր և Սատանայի կամուրջ հոսքը դադարեցնելու նպատակով։ Դուք հականատես է եղաք, որ թե ոչ մի տեխնիկա հնարավոր չի մարդուն, ասինքն ռիսկային է, որ ուղարկես ընդը ինչ-որ մի բան անի, միայն ու միայն անբնությունը ոնց այդ իրավիճակը ստեղծել է, պետք է ինքն էլ այդ իրավիճակից ասինքն հանի էլի այս վտանգը։ Կոնտուր գլոբալ հիդրոկասկադ ընկերությունը, որն այստեղ ջրամբար ունի, նույնպես մասնակցում է աշխատանքին։ Անմիջապես քչացվել է գետի ջրի ծավալը և ուսումնասիրվել հնարավոր վթարների առկայությունը։ Անմիջապես եկել ենք սողանքի վայր, ուսումնասիրել ենք ողջ տարածքը և ոչ մի վթարային իրավիճակներ մեր ընկերության հետ կապված չի հայտնաբերվել։ Զուտ տարածքը ռոռոկվող տարածք է, առատ ռոռոկվող տարածք է, որի արդյունքում ջուրը ներծծվում է ներքևի շերտեր և դուրս է գալիս սողանքի հատվածից։ Հրչող սարքի նկարահանած նյութերի ուսումնասիրությունից հետո կքննարկվեն առաջարկներն ու քայլեր կձեռնարկվեն։ Այս պահին տեղանքում սողքը շարունակվում է։ Արևիկ Աբելյան, Նորայր Դանելյան, Լուրեր։